խորհրդանշման։ Շնորհակալություն։ Հիմնական ճիշտ ասած ես կփորձեմ շատ կարճ ասեմ, որտեղ բոլոր հիմնական փաստարկները վերվեցին, բայց ամեն դեպքում ես մի երկու խոսք կուզենայի ասեի, մեկը որ ցավ միշտ ժողովուրդը երկու այսպեսի խոսք ասի, որ ամեն ժողովուրդ արժան իր իշխանության, որը ես այնքան համաձայն չեմ, որովհետև մեծ մասամբ ժողովուրդը հետևում է իր վերնախավին, եւ ինչ պահվածք որդեգրում է վերնախավը, հաճախ ժողովուրդը հետևում է դրան, եւ ինչ արժեքներ որ նա է վերնախավինն է, այդ արժեքները փորձում են գալել նաեւ ժողովուրդը։ Ինչ վերաբերում է մեր ժողովրդին, կներեք, մենք պետք է, ես ինքս այն մարդկացից չեմ, որը անդադ քարկուցում է, որ մենք այսպիսին ենք, այնպիսին ենք, ոչ, ես շատ եմ սիրում մեր ժողովրդին, բայց պետք է ասեմ նաև այն արատների մասին, որ մենք ունենք, այդ արատներից այն քաղաքիություն, որ այստեղ նշվեց, եւ օտարավորությունը, ես այն խնդիրը չէ, որ պետք է դրվի հանրաքվեի, սա նույն բանն է, որ հանրաքվեի դնես, թե արդյոք Հայաստանի ինչ-որ մի մաս կամ Ղարաբաղը պետք է լինեն օտարի կազմ, թե ոչ, սա հանրաքվեի դրվելու բան չի, եւ սա ես չեմ պատկերացնում, որ որևէ պետության ղեկավարություն կարող է այդպիսի հարց անել, եւ այստեղ բանավեճի խնդիրը չի, եւ ես համաձայն եմ այն հարցի հետ, որ ազգային ժողովի լսումներին մենք ինչ պետք է ասենք, եւ այնտեղի դեմագոգիային մենք պետք է լսենք, թե նրանք ինչեր են ասում։ Ես ուզում եմ մի այդպիսի բանի մասին խոսել, ես զարմանում եմ ուղղակի, եւ որ մարդը ստանում է նախարարական պաշտոն, նրան թվում է, թե ինքը արդեն ամեն ինչ գիտի, եւ ամեն ինչի մասին կարող է ինքը եզրակացություն անել եւ վերևից խոսել։ Պաստոյի խոսքերն է միշտ, որ մարդը կոտորակ է եւ իր կարծիքի իր մասին հայտարարում է, ինչքան հայտարարում է, այն քանի փոքր է։ Այս բազմաթիվ փաստարկներ են հնչել այս հարցի մասին, լուրջ փաստարկներ, եւ հանկարծ նախարարը այսպիսի որակումներ է տալիս, բացի զգացմունքային բաներից ինքը լուրջ փաստարկներ չի լսել։ Ավելին, այստեղ բերվեց գիտնականների տեսություններ եւ թերթեր տպեցին Ցունոդա եւ այդ գիտնականների տեսությունները, նրանց անվանեց շամաններ։ Ես ուղղակի չգիտեմ, թե մենք այդ մարդու հետ ինչ պետք է մենք բանավիճենք կամ ազգային ժողովի այն պատգամավորների հետ, որոնք անկախ այն բանից, թե ինչպես են մտածում, այստեղ շատ կարևոր հարց է, ես չեմ ուզում անուններ տալ, բայց ես գիտեմ, որ կան իշխող խոսակցության մեջ մարդիկ, որոնք դեմ են դրան, բայց քանի որ թերևս կոռուպցիայի մեջ խրված են եւ կախված են զանազան բաներով, դրա դեմ չեն խոսում, եւ նրանք պետք է կողմ քվարկեն։ Մենք ինչ պետք է խոսենք նրանց հետ։ Եվ ես ինչ եմ ուզում ասել, սա մենք դատապարտված ենք հաղթելու, սա ես ձեզ ասեմ, սա հարված է մեր պետականությանը, սա ներսից հարված է, սա 5-րդ շարաշյուն է, եւ ես զարմանում եմ, թե ոնց կարող է լինել անկախ պետության մեջ կրթության նախարար։ Ես կներեք, ես ասեցի, չէ՞ որ մեր ազգի մեջ կան քաղաքիններ եւ այլն, բայց եւ շատ հնարավոր է, որ շատերը միջև հիմա ցավ են ապրում, որ այդ օտարալեզու դպրոցները փակվեցին։ Կներեք, դա ես հիշում եմ, ես ինքս եմ ավարտել Կրուսկայի դպրոցը, կեսը սովորել եմ 118 դպրոցում, բայց գիտեք եթե ինչն է ցավալին, ցավալին այնքան այն չէր, որ այդքան շատ է ռուսական դպրոց գնացողները, ցավալին նույնիսկ ավելի մեծ էր, որ հայկական դպրոց գնացողների մեծ մասը երազում են ռուսական դպրոց գնալ։ Եվ այստեղ դուք պատկերացրեք, այստեղ 0.5% կամ մի հոգու մասն է խոսքի կարող լինել, այստեղ դրական մի բան է, որ մենք պարզվեց, ես ինքս չգիտեի, որ կեղծում են ամեն ինչ եւ տանում են ռուսական դպրոցներ, եւ կներեք, ով է դրա պատասխանատուն, ով է պատասխանատուն, մենք պետք է, ես նորից եմ կրկնում, սա այն հարցն է, որ այստեղ մենք ինչ պետք է մտածենք տարբեր քաղաքական եւ այլ ուժերի մասին, ովքեր որ Հայաստանի պետականությանը հավատում են, անկախությանը հավատում են, սա չպետք է թույլ տալ, եւ պետք է թույլ տալ, որ անկախ հայկական պետություն ունենա այդպիսի կրթության նախարար եւ այդպիսի կառավարություն, որ հավանությունը տվել է գնացել ազգային ժողովի այս որոշումը։ Սա ուղղակի անթույլատրելի բան է, եւ ես ձեզ մի բան եմ կուզենայի ասել դրանով ավարտել։ Պատկերացրեք, մենք հիմա որ նայում ենք մեր պատմությունը, ամենածանր շրջանը, մեր որ մենք նայում ենք, թե ինչպես անի բանալիները հանձնվեցին, մենք չենք մտածում արդյոք, այ այս ժամանակ ես լինեի, չէի թույլ տա, ո՞նց են թույլ տվել։ Դուք պատկերացրեք, որ մենք չկարողանանք սրա դեմ նառնել, եւ անցնեն ժամանակներ, եւ ես չեմ ուզում քարագուշակություն անել, բայց ինչեր կատարվեն, եւ ժամանակի պարզվում հիմքը այստեղ է, որ 2010 թվականին անկախ Հայաստանում այսպիսի բան արվեց, որից հետո գնաց եւ Հայաստանը վերացավ։ Արդյոք մեր ցերունները, ովքեր կլինեն գուցե արտասահմաններում, որոնք կզգան իրենց հայ լինելը, չեն ասի, բայց ի՞նչ էին մտածում մեր պապերը, ո՞նց չկարողացան դրա դեմ նառնել։
Մենք պետք է սրադեմ դառնանք։ Թույլ չպետք է տանք բոլոր մեթոդները եւ չեմ ուզում ասել համալրական, ցանկացած մեթոդով։ Շնորհակալություն։